եւ Նիկոլը, որ ասում է մենք հպարտ քաղաքացիներ ենք, ստացվեց, որ մենք ընդհանրապես քաղաքացիներ ենք։ Արդեն կորցրեցինք ոչ միայն հպարտություն, այլ նաեւ քաղաքացիություն, ասում մեր երկու ով ինչ ուզում անում։ Էլ ունենք ԱԱԾ-ը, ունենք ոստիկանություն, որոնք շատ լավ զբաղվում են, երբ որ անդիմադիրները ցույց են անում, այդտեղ իրանք ուղակի հերոսներ են բոլորը, բայց հենց որ ադրբեջանական պատերազմն է կամ ադրբեջանի դեմ պատերազմն է կամ թուրքերը ուրեմն իրենց այդպես լպիշ պահում են Հայաստանի Երևանի կենտրոնում, այդ պետական մարմինները պարզապես գոյություն չունեն։ Վերջում այդ փորոտախոսները փախում են երկրից, իսկ երկիրը ժողովուրդը, հողը, մարդիկ բուժում են, որովհետև այդ փորոտախոսները ուրեմն այսպես բաված են առանց իրական հողի վրա կանգնելու, ուրեմն այսպես դատարկ կոչերով կամ իրենց ներկայացնում են որպես սուպեր հայրենասերներ, տեսեք ես ինչ հայրենասեր տղա եմ, ես սրանց ինձ եմ ասում, Պարզապես պետք է շտապել, ժամանակը քիչ է, ես չգիտեմ ինչու է ընդդիմությունը համաձայնվում նման դերում հայտնվելու, երբ որ նրանք կարան խղճահարությամբ վերաբերվեն, չզրկեն մանդատից, կամ ասենք դե լավ, մյուս անգամ կմտածենք, թե ձեզ ոնց զբաղենք։